Բարի երեկո, միասին ամփոփում ենք շաբաթից եզրահանգումները թողնում մեզ հասկանալու դրա նշանակությունը յուրաքանչյուրի համար օրկիրակին է եթերում։ Նոյեմբերի 16-ին նշել ենք Արցախի հերոս ոսկե արծիվ շքանշանի ասպետ Ռոբերտ Աբաջյանի 20-ամյակը։ Մարտակերտի ուղությամբ տեղակայված դիրքը պաշտպանելիս հերոսացած երիտասարդը շատերիս կյանքում փոխեց շատ բան։ Գուցե նվիրումի ու հայրենասիրության չափն է ավելացել, գուցե դարձել ենք ավելի զուսպ, ավելի հավասարակշիռ, ավելի բարի։ Ավելի ճիշտ այդ որակները յուրաքանչյուրիս մեջ են։ Պարզապես հերոս Աբաջյան իր անznազողությամբ մեզ մղեց նոր պայքարի՝ պատերազմի չգրված օրենքներով ու ապրելու, արարելու ամենապարզ բանաձևերի կիրառմամբ։ Նան ուրախանիշ որտեղ ինքը ուրախ մարդ է եղել, ուրախ երջանիկ իրան հիշում ենք միշտ ուրախ, ինքը մեր հետ է, մեր կողքին է, իշքան իրան հիշում ենք, ինքը մեր հետ է։ Արցախի ամենաերիտասարդ հերոսի պատմությունը դեռ շատերին է հուզելու եւ նվիրումի վառ օրինակը ամրանալու է սերունդների գիտակցության մեջ, կարծրանալով որպես գաղափար հայրենիքի սահմանը անառիկ պահող հայի կամք։ Հազարավոր թարմ ծաղիկների բույրն ու ուզմունքն ու հուշողություններն էին միախառնվել Եռաբուլուրում, որտեղ տեղի է ունեցել հիշատակի հիմնական արարողությունը։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշեր Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով հակառակորդի զինված ուժերի ստորաբաժանումների լայնամասշտաբ հարձակումներից մեկն էլ հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված հենակետային դիրքերի ուղությամբ էր։ Այստեղ էր հերոսացել կրտսեր սերժանտ Աբաջյանը։ Մինչև վերջին փամփուշտը միայնակրվել է թշնամու մեծաթիվ ուժերի դեմ, միևնույն ժամանակ կապ հաստատելով գումարտակի հրամանատարի հետ և վերջինիս կարևոր տեղեկություններ հաղորդել դիրքում կատարվող դեպքերի մասին։ Նկատելով իրեն մոտեցող թշնամուն, Աբաջյանը վերջին անգամ կապի է դուրս եկել և հայտնել, որ իր մոտ վերջին նռնակն է մնացել։ Հենց այդ նռնակով էլ Աբաջյան իր հետ պայթեցրել է հակառակորդի մի քանի զինվորի։ Անձնազող քայլով Ռոբերտ Աբաջյանը նաև փրկել է թիկունքից օգնության հասած հայկական ուժերի զինվորներին։ Ներնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի համալի զորամասի 4-րդ հրաձգային վաշտի, 2-րդ հրաձգային դասակի, 2-րդ հրաձգային ջոկի հրամանատար կրտսեր սերժան Ռոբերտ Ալեքսանդրի Աբաջյանին հետմահու շնորհել Արցախի հերոս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրավոր կոչում պարգևատրելով ոսկե արծիվ շքանշան։ Ռոբերտի կամ ինչպես ընկերներն էին անվանում Քյաժի ու իր մարտընկերների Արմենակի, Քյարամի, Անդրանիկի թանկանումները ամիսներ առաջ զորամասերից մեկում կանգնեցված Տուֆակերտ խաչի պատվանդանին են։ Տղաները ապրիլի 2-ին նույն դիրքում են անմահացել, ապացուցելով, որ դեռ չի անցել հերոսների ժամանակը։ Խաչքարի դիմաց արդեն նոր սերունդն է գլուխ խոնարում ու մեկնում առաջնագիծ՝ պաշտպանելու երկրի սահմանը, որի անվտանգությունն ապահովելու համար է զոհվել Ռոբերտ Աբաջյանը։ Այսօր հերոսի ծննդյան տարեդարձը նվիրված հանդիսավոր միջոցառումը տեղի ունեցել Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում։ Պաշտպանության բանակի նախաձեռնությամբ կազմակերպված միջոցառմանը ներկաները հարգել են Արցախի հերոսի հիշատակն ու հիշել նրա պատգամը, այն է՝ երբեք չհանձնել մարտական դիրքը։
Կրտսեր սերժանտ Աբաջյանի 20-ամյակի նվիրված միջոցառմանը ներկայ էր նաև Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Պետական օրներքի ներքո հոտնկայս ու երիտասարդ հերոսի հիշատակը մտքում պահած Պաշտպանության բանակի նախաձեռնությամբ կազմակերպված միջոցառումը նվիրված էր Ռոբերտ Աբաջյանի ծննդյան 20-ամյակին։ Հանրապետության նախագահից մինչև շարքային զինվոր հիշել ու մեծարել են հերոսաբար զոհված կրտսեր սերժանտին։ Ծնողները հիմա արտասահմանում են, ընտանիքից ներկայացել են պապն ու եղբայրը։ Գևորգ Աբաջյանն ասում է, Թորան Հոբելյանին նվիրված միջոցառումներ են կազմակերպվում ամենուրեք, դրանք սփոփում են, բայց չեն վերացնում վիշտը։ Դա դժվար է խոսել ընդհանրապես մի երիտասարդի մասին, որ 20 տարին չբոլորած կատարեց այդ քայլը, վիշտը մնում է վիշտ, հպարտություն երևի ինչ-որ հպարտության զգացմունք, մի քիչ էլ ոնց որ թե սփոփանք, որ նշվում են ամեն օր համարյա հեռուստահալիքներով, լրատվական մյուս միջոցներով միշտ կարողանում են հիշել։ Կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանն ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերն իր հրամանատարությամբ ջոկի կազմով մի քանի անգամ կասեցրել էր նախարարձակ հակառակորդի գրոհը։ Արդեն ապրիլի 2-ին ադրբեջանական զինուժը գրոհում է հրետանու և զինտեխնիկայի աջակցությամբ։ Երկարատև մարտից հետո զոհվում են Վաշտի հրամանատար Արմեն Ակուրֆանյանը, Անդրանիկ Զոհրաբյանն ու Քյարամ Սլոյանը։ Հակառակորդի հետ անմիջական շփման պայմաններում Աբաջյանը պայթեցնում է վերջին նռնակը, կյանքի վերջին պահին ոչնչացնում ադրբեջանցի երկու զինծառայողի։ Հաստատ չեն ընկնել գերի իրանց, տարբերակ էլ չկար, կամ պիտի գերի ընկներ, կամ պիտի իրան այդ քայլը աներ, ուրիշ տարբերակ, հաստատ գերի չեր ընկնի, չէր էլ ոչ մի տենց բան չեր կարաններ էլի, համար ճիշտ տարբերակը գտավեմ, որ իրան զոհելով մնացած թուրքերին էլ այդը զոհել։ Հիմա հյուսիսարևելյան ուղղությամբ մարտական այդ դիրքի հերթապահությունը վստահված է սերժանտ Թովմասյանին, ասում էին սրբավայր է, որտեղ ծառայում են Աբաջյանի պատգամով, երբեք չհանձնել դիրքը կարգախոսով։ Պաշտպանության նախարարը նկատում է, Ռոբերտ Աբաջյանը գործել է Արցախյան ազատամարտի նվիրյալների օրինակով և համալրել հերոսների շարքը։ Ռոբերտ Աբաջյանը մեր հերոսների շարքին դասեց իր գործով, իր սխրանքով և հայրենիքի հանդեպ ունեցած նվիրվածությամբ, սերունդներին կտակելով մեծ հպարտություն և խորհուրդ, որ հայրենիքը բացարձակ և անսակարգ արժեք է։ Ապրիլի 2-ից 5-ը աշխարհն ականջալուր եղավ Արցախը կայծակնային արագությամբ գրավելու Ադրբեջանի հերթական փորձին և հայ քաջորդների կողմից հայրենի հողը կյանքի գնով պաշտպանելու հերոսական դրվագներին։ Միջոցառման մասնակիցները դիտել են Պաշտպանության բանակի գոյամարտ հեռուստաձրագրի պատրաստած կարճամետրաժ ֆիլմը նվիրված Ռոբերտ Աբաջյանին։ Հերոսի հոբելյանական միջոցառումն ուղեկցվել է հայրենասիրական երգու պարով։ Ռոբերտի պապն անկեղծանում է. Արցախում տխուր, բայց եւ հպարտ է։ Թորը սեփական կյանքի գնով պաշտպանեց պետական սահմանն ու հայրենի հողը։ Նրա մոտ ամեն մի մարդկային գիծ, բոլոր հատկանիշները, մարդկային ինչ-որ մարդու մոտ գոյություն ունի, դրական փոքր հասակից զգացվել է, ու գնալով դա արդեն խորացավ տարին տարվա վրա ավելացավ, ավելի ցայտուն արտահայտվեց, և ես ասել եմ ու նորից կրկնում եմ, նրա այս ամբողջ քայլը, որ ինքը գնաց ինքնազոհության, նրա զուտ այդ հատկանիշների հետևանքներ։ Արցախի հանրապետության նախագահի հրամանագրով կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանը հետմահու արժանացել է Արցախի հերոս բարձրագույն կոչմանը։ Անկախության սերնդից Ռոբերտը միակն է, որ պարգևատրվել է ոսկե արծիվ շքանշանով։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օր Կիրակի։ Շարունակում ենք թողարկումը։ Շաբաթը մեկնարկեց ու ավարտվեց սահմանադրական բարեփոխումների հանրային քննարկումներով։ ԼՂՀ նախագահինքից սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամները հանդիպումներ են ունեցել հանրապետության շրջաններում ու մայրաքաղաքում։ Հողագործին, մտավորականին ու պաշտոնյային ներկայացրել կատարված այն աշխատանքները, որի կենսագործման արդյունքում երկրի ապագան ավելի լուսավոր է լինելու։ Հանրաժողովականները լսել, խնամքով գրառել են հանրապետության բնակիչների կարծիքները երկրի նոր սահմանադրության նախագծի վերաբերյալ։ Իսկ նոյեմբերի 18-ին և 19-ին ԼՂՀ նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի նիստերում ամփոփվել են Արցախի հանրապետության սահմանադրության նախագծի նախնական տարբերակի հանրային քննարկումների արդյունքները։
Հանրապետության մայրաքաղաքում եւ բոլոր շրջաններում քննարկումներ անցկացրած հանձնաժողովի անդամները ներկայացրել են նախագծի վերաբերյալ ազգաբնակչության առաջարկություններն ու դիտողությունները։ Մասնագիտական հանձնաժողովը ստացված առաջարկությունների եւ կարծիքների հիման վրա նախագիծը ենթարկել է որոշակի լրամշակման։ Նիստերի ընթացքում անդրադարձ է կատարվել նաեւ Սահմանադրության նախաբանի նախագծային տեքստին։ Սահմանադրության նախագծի նախնական տարբերակը կներկայացվի հանրապետության նախագահին։ Այժմ առաջարկում եմ դիտել ու վերհիշել սահմանադրական բարեփոխումների մասին պատրաստած տեսանյութերի դիտարժան հատվածները մեկ տեսաշարով։ Արարատ Դանիելյանն ու Անատոլի Թադևոսյանը շրջաններում այս ձևաչափով հանդիպումների առաջին օրը Մարտակերտում են եղել։ Շրջկենտրոնում հանդիպումը ողջ շրջանի մտավորականության ներկայացուցիչների եւ ղեկավար կազմի հետ էր։ Համայնքների հիմնարկ ձեռնարկությունների ղեկավարներ, ուսուցիչներ ու բժիշկներ շատերը հասցրել են մինչեւ հանդիպումը գոնե նախնական ծանոթանալ նոր սահմանադրության նախագծին։ Հարցերն էլ սկսել են հենց առաջին հոդվածներից հանրապետության անվանումից։ Ավելի շատ հարցեր ունեին կառավարման կարգի փոփոխության վերաբերյալ, ինչու նախ ագահական, որքանով է նոր սահմանադրությունն ապահովելու իշխանության թևերի հավասարակշռությունը, շրջանների համար ամենաանմիջական նորությունները տեղական ինքնակառավարման ոլորտից են։ Առաջարկում են տեղական ինքնակառավարման մարմինների խոշորացման առաջայուն սահմանել նոր բնակչության նվազագույն շեմ։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամներից Արթուր Մոսյանը հադրութում ներկայացրել է Արցախի Հանրապետության նոր սահմանադրության նախագիծը։ Առաջարկվող սահմանադրությամբ երկիրը կիսանախագահական կառավարման համակարգից անցնում է նախագահականի։ Այս դեպքում Հանրապետության նախագահը գործադիր իշխանության ղեկավարն է եւ կառավարության գործունեության համար ինքն է կրում քաղաքական պատասխանատվություն։ Փիլիսոփայությունը հետեւյալն է. Եթե քաղաքական ճգնաժամը առաջանում, մեկը մյուսին քաղաքական անվստահությունն հայտնում, դատավորը ժողովուրդն է դառնում, գնում են նոր ընտրության և ժողովուրդը ըստ ամենայնի նախապատվություն պրիտական նախագահին կամ պատգամավորին։ Մասնագիտական հանձնաժողովը քննարկումների մասնակիցներին հումնյութ է տալիս ներկայացվող նախագծով եւ սպասում առաջարկների։ Աշոտ Ղուլյանը այսպիսի ուղերձով սկսեց հանդիպումը մանկավարժների հետ։ Սա ուզում եմ շեշտել, ձեզ ներկայացնում ենք ընդամենը աշխատանքային տարբերակ։ Աշխատանքային տարբերակ եւ նախագիծ, որի վրա կարելի է ջնջել, կարելի է ավելացնել։ Մասնագիտական հանձնաժողովի նախագահը ներկայացրեց գործող սահմանադրությունից ներկայացվող տարբերակի ունեցած տարբերությունները։ Դրանք բազմաթիվ են այնքան շատ, որ բարեփոխումների նախագիծը հավակնում է նոր սահմանադրություն կոչվելու։ Առանձնացնենք դրանցից մի քանիսը։ Փոփոխությունները առաջին հոդվածից են սկսվում։ Առաջարկվում է մեր երկրի երկակի անվանումը պահպանել նախապատվությունը տալով Արցախի Հանրապետություն տարբերակին։ Դահլիճում հավաքվածները միանշանակող են առաջարկին հանձնաժողովի նախագահը, սակայն նշում է, որ կան նաև այլ կարծիքներ եւ մեկնաբանում դրանք։ Ոչոք չի արգելելու դրսից եկածներին օտար երկրներում, միջազգային կառույցներում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն անվանումը օգտագործել, որովհետեւ առաջին մենք 91 թվականին մեր երկիրը հռչակել ենք որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, եւ այս բոլոր տարիներին մեր երկրում որևէ մի այդպես բացական իմաստ նշանակություն չի ունեցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն անվանումը։ Մենք հարգում ենք մեր անցած ժամանակահատվածի պատմությունը, բայց երկիրը մերն է, անվանումը պատմական է։ Կարմիր շուկայում հավաքվել են նաև շրջակա համայնքների ներկայացուցիչները, հանձնաժողովականներին ուղված հարցերն էլ գրեթե բոլոր ոլորտներն էին ընդգրկում. կառավարման կարգ, իշխանության թևերի հավասարակշռում, արտակարգ իրավիճակներին արագ արձագանքելու հնարավորություններ, շեխերի դպրոցի տնօրենն էլ հետաքրքրվում է, արդյոք խորհրդարանը 100%-անոց համամասնական ընտրակարգով ձևավորելով անկուսակցական կադրերի առջև չեն փակվի օրենսդիր իշխանության դռները, մտավախությունը Արթուր Մոսյանն է փարատել։ Հասարակության մեջ կան շատ խելոք ազնվորություններ, որոնք ոչ մի կուսակցության անդամ չեն։ Մտավախություն կա, որ չեն կարողանա ազգային ժողով մտնել, բայց արդեն հասկանալի է, որ նրանք կարող են առաջադրվել և դառնալ ազգային ժողովի պատգամավոր։ Նոր սահմանադրությունը նորություններ է խոստանում նաև տեղական ինքնակառավարման և տարածքային կառավարման ոլորտներում։ Համայնքների խոշորացում է նախատեսվում, պայմանական մեկ շրջանը կարող է դիտվել մեկ համայնք իր ընտրովի ղեկավարով, իսկ համայնքի կազմում ներառված բնակավայրերի ղեկավարներին կնշանակի ընտրված ղեկավարը։ Մարտունու շրջվարչակազմի ղեկավարը գործող կարգի առաջացրած խնդիրներն է մատնանշում և նոր սահմանադրությամբ առաջարկվող փոփոխություններից ակնկալիքները բարձրաձայնում։ Շրջանի վարչակազմի ղեկավարի
լիազորությունները տվյալ ընտրված համայնքապետերի հետ մի քիչ սահմանափակ, ոչ թե մի քիչ, այլ ուղղակի սահմանափակ է, կոնկրետ նրանց աշխատանքի վերաբերյալ մոտեցումներ ցուցաբերելու առումով վերցրած։ Իսկ եթե ուղղակի նշանակումով իրականացվի, հավարտեն շրջանը մեկ թիմով հանդես կգա և իր առջև դրված խնդիրները միասին կարողանան ավելի հեշտ և ճիշտ լուծումներ տալ։ Այս թեմայով քննարկումները նաև տող գյուղում կայացած հանդիպման ընթացքում են շարունակվել։ Համայնքի ղեկավարը հաճախ անգամ ամենատարական խնդիրները լուծելու համար միջոցներ չունի։ Ակներևը հենց տողի օրինակով է հիմնավորում հադրութի շրջվարճակազմի ղեկավարը։ Նոր սահմանադրությունը նաև համայնքային բյուջեի ձևավորման հարցում է նորություններ խոստանում։ Նոր սահմանադրությամբ առաջարկում են տեղական հարկերից մասնանումներ կատարել համայնքային բյուջե և այսպիսով պարարտող ստեղծել համայնքների ինքնորոյնության համար։ Տեղական ինքնակառավարման մարմինների թեման դեռ բաց է, մասնագետներն առաջիկա 5 տարիներին կատարելագործելու են այն։ Առաջարկում ենք որոշակի չափանիշների կամ որոշակի դեպքերի արկայության պարագայում, որոնք օրենքով հստակ կսահմանվեն, անցկացնել և ունենալ համայնքի անողակի ընտրված ղեկավար։ Համընդհանուր քվեարկությունը լինելու է համայնքի տարածքում ավականու ընտրության, ընտրված ավականին իր կազմից կլինի, դա արդեն օրենքով կամարագրվի, էլի քննարկման արդյունքները որոշում կկայացվի, թե ինչպես կատարել համայնքի ավականին իր կազմից կամ համայնքի բնակիչներից որևէ մեկին կընտրի համայնքի ղեկավար, համայնքի ղեկավարը կլինի հաշվետու և պատասխանատու համայնքի ավականու առջև։ Այստեղ նաև կբարձրացվի համայնքի որոշակի չափով կբարձրացվի համայնքի ավականու դերը։ Այո կամ ոչ, դուք եք ասելու, և հենց դրա համար էլ այս հանրային քննարկումներն էլ հենց այդ նպատակն են հետապնդում, որպեսզի այն բացերը, գուցե և այն թերությունները, որոնք առկա են նախագծում, դուք մատնանշեք, ձեր առաջարկությունները ներկայացնեք, որպեսզի մասնագիտական հանձնաժողովը հնարավորություն ունենա դրանց լուծում տալ։ Որպես պատերազմող երկիր էլ կարծում եմ, որ կառավարման այս ձևը, նախագահական ձևը այս պահին անհրաժեշտ է։ Ավելի լավ է համայնքի ղեկավարը լինի նշանակովի, իսկ վարչակազմի ղեկավարը լինի ընտրովի, որպեսզի վարչակազմի ղեկավարը կարողանա ցանկացած մոմենտում, ինչպես օրինակ դպրոցի տնօրենը կարող աշխատանքից հեռացնել կամ նորը նշանակել, այնպես էլ համայնքի ղեկավարին, որպեսզի համայնքի ղեկավարն ասում ես ենթարկվում չեմ։ Քննարկման հարցեր այդտեղ դեռ կան, շատ կան բարդություններ, ինչպես պարզաբանողը նշեց, մեր գլխավոր դատախազը, իրոք դա անհրաժեշտ է քննարկել, լավագույն վարիանտը ընտրել։ Խաստ է, որ այսօր տեղական ինքնակառավարման մարմինները կատարելագործման կարիք ունեն։ Ունենք համայնքներ, որտեղ ընտրությունը կազմակերպվում և միշտ այդ բարոյական մտնոլորտից սկսած այդ գյուղում մենք այդ ընտրությամբ որևէ լավ բան չենք անում։ Գյուղը երկու երեք հազգից հապաղկացածում ազգուտակը, բարեկամները շատ են իրանք ընտրում են համայնքի ղեկավար։ Առանց մտածելը, որ այդ ընտրված մարդի վիճակի աշխատանք կատարելու թե չէ, խոշորած ման պարագայում, ամբողջ շրջանում, եթե ավականին 20 հոգիաներ կամ 25, 25 կարող մարդ ավելի հեշտ է ընտրելը, քան փոքրիկ գյուղում։ Լուծումները սահմանադրությանը նոր նախագծով առաջարկվում են ընդհանուր գծերով. աշխատանքի իրական հնարավորություն, իրական պահանջներին համապատասխան և հասանելի համայնքային բյուջե և այլն, մանրամասները սահմանադրության ընդունման դեպքում պետք է հստակեցվեն օրենսդրական մակարդակում։ Սահմանադրության նախագիծն արդեն իսկ քաղաքացիների կարծիք օրենսդրական դաշտում ավելի լսելի դարձնելու հնարավորություն է պարունակում։ Ընտրողների 2.5%, այսինքն մոտ 2500 մարդ հավաքվելով, կարող են օրենսդրություն փոխելու առաջարկով հանդես գալ։ Քննարկման մասնակիցների առաջին արձագանքը դրական էր, բայց հանդիպակաց առաջարկել հնչեց ավելի քչացնել տոկոսը։ Հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչի կարծիքով նախագիծը կրոնական կազմակերպություններին ավելի մեծ ազատություններ է տալիս։ Մտահոգություն հնչեց, որ հաշվի առնելով Արցախի ներկայվիճակը, այդ ազատությունները կարող են իջարս գործադրվել։ Մասնագիտական հանձնաժողովում կարծում են, որ նման իրավիճակները հնարավոր է բացառել օրենքի ուժով։ Սահմանադրության նախագծի 161-րդ հոդվածը ազգային ժողովին հնարավորություն է տալիս փոփոխել սահմանադրության որոշ դրույթներ առանց համաժողովրդական հանրաքվեի։ Հանձնաժողովը սա ճկունության տեսանկյունից է դիտարկում, երիտասարդները մտավախություն ունեն, օրենքներ կարող են փոխվել առանց ժողովրդի կարծիքը հաշվի առնելու, օրինակ որոշ պաշտոնյաների կամ ազգային ժողովի լիազորությունների ժամկետը երկարաձգելու համար։ Չի նշանակում սա, որ կողմ քվեարկելով այս նախագծին ժողովուրդը իր որոշում կայացնելու իրավունքը զիջում է քաղաքական կուսակցություններին։ Մենք 61-րդ հոդվածում կարող ենք ձեր առաջարկությամբ
ընդլայնել հոդվածների այն շարքը, որին չի կարելի դիպչել։ Խնդրեմ, առաջարկեցեք։ Արցախի սահմանների մասին դրանք սահմանադրության նախագծում հստակեցված չեն։ Նշվում է, որ Արցախի Հանրապետության հանրային իշխանությունն իրականացվում է այն ողջ տարածքում, որը փաստացի գտնվում է Արցախի Հանրապետության իրավազորության ներքո։ Որևէ նահանջ չպիտի ունենանք այս թեմայից։ Եթե ավելի լավ ձևակերպում գտնենք, դնում ենք, եթե չէ, եղածը պահելու։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամները Բերձորում կայացած հանդիպմանը պատրաստված են եկել Քաշաթաղում առաջին անգամ չեն, սակայն հանդիպման մասնակիցների ակտիվությունը նրանց համար էլ անակնկալ էր։ Հանդիպման մասնակիցների հիմնականում շրջկենտրոնի և շրջանի հյուսիսային թևի համայնքների ներկայացուցիչներն են։ Սոցիալ-տնտեսական ոլորտից մինչև քաղաքական ձևակերպումներ քաշաթաղցիների ուշադրությունից ոչինչ դուրս չի մնացել։ Ծաղկաբերդի համայնքի ղեկավարն օրինակ դեմ չէ, որ կառավարման կարգը կիսանախագահականից նախագահական է դառնում, պարզապես դրա հետ նաև հակազդման մեխանիզմները հեշտացնելու խնդիրն է տեսնում։ 2000-2005 թվականներին ինքն էլ եղել է ազգային ժողովի պատգամավոր, համեմատելու հնարավորություն ունի։ Սահմանադրության առաջարկվող նախագծով պատգամավորը այնքան էլ շահեկան վիճակում չէ և շատ հեշտ կարող է հայտնվել դատական իշխանության հարվածի տակ։ Դատարանը ընդհանրապես 3-4 հոգի և դրան կարող են կամաց-կամաց մի 10 պատգամավորի հարց լուծել, դիմադիր կլինի կամ ինչ-որ մեկին անհաջող կլինի, դրա համար նա պետք է պաշտպանված լինի։ Դատավորներն առաջարկում են փոխել, հստակեցնել այն բարերը, որոնք կարող են տարբեր կերպ մեկնաբանվել։ Այդ շարքից առաջինը մանրամասներ բառն է։ Սահմանադրության նախագծում այն հաճախ է հանդիպում, իսկ բովանդակությունը յուրաքանչյուրը կարող է յուրովի պատկերացնել։ Նաև բովանդակության մասով հարցեր են քննարկվել, որքանով են նպատակահարմար դատավորների նշանակման լիազորությունը ազգային ժողովին փոխանցելը, արդյոք դա, ինչպես նաև պատգամավորների նկատմամբ դատական իշխանության նոր սահմանադրությամբ ավելացած գործիքները կիրառելը քաղաքական ենթատեքստ չի ստանա։ Որոշ հարցերի վերաբերյալ գործընկերներին պարզաբանումներ են ներկայացրել սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովում ընդգրկված գերագույն դատարանի և ընդհանուր իրավազության առաջինատյանի դատարանների նախագահները։ Ամբողջ քննարկում անցկացավ շատ առողջ մթնոլորտում, եղան բազմաթիվ առաջարկություններ, իսկ այս քննարկման նպատակը մեկն է, որպեսզի կարողանանք դատավորների կարծիքը հասանելի դարձնել գործող սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովին։ Այստեղ նստած մարդիկ շատ ավելի մոտիկ են այդ կառավարման համակարգին և կարծում եմ, որևէ մեկի համար նորություն չէ, որ մեր կառավարման համակարգը, եթե փորձենք համեմատենք մեր երկրի մասշտաբների հետ, նրա առջև դրված խնդիրների հետ, իհարկե այսօր շատ ավելի մեծ է, քան կարելի է սպասել։ Եվ մենք ամեն տարի չի եղել այդպիսի տարի, երբ որ չխոսենք կառավարման համակարգի օպտիմալացման մասին։ Նոր սահմանադրությամբ երկրի նախագահին մեծ լիազորություններ են տրվում, գործադիրի պատասխանատուն նախագահն է լինելու, կառավարության ղեկավարումը նրա կողմից լինելու է անձնյա։ Նախագահական կառավարման համակարգում նախագահին շատ մեծ լիազորություններ է տրվում, բայց ամենակարևոր լիազորությունը կամ տարբերությունը դա նախագահի կողմից գործադիր իշխանության միասնյա ղեկավարումն է և նախագահի կողմից կառավարության ձևավորումն է արտախորհրդարանական ճանապարհով։ Եթե մինչև հիմա մենք այդ ճանապարհը վերել էինք խորհրդարանով անցկացրել, կարծում եմ հիշում եք, որ անպայման պետք է համաձայնություն ստանալ, այս նախագծով կառավարության ձևավորումը, գործադիր իշխանության նաև համակարգումը լինելու է արդեն նախագահի կողմից միաձայն։ Նախագահական կառավարմանն իհակագշիր ուժեղ խորհրդարան է նախատեսվում։ Սահմանադրության ընդունումից հետո սահմանադրական փոփոխությունների իրավունքը նույնպես խորհրդարանինն է։ Կլինեն սակայն անփոփոխ հոդվածների շարք։ Նոր խորհրդարանը ձևավորվելու է 2020 թվականին։ Անցումային շրջանի երկրի ղեկավարին գործող խորհրդարանն է ընտրելու։ Բոլոր խմբակցությունները կարող են թեկնածուներ ներկայացնել։ Առնվազն 22 ձայն հավաքած թեկնածուն կկառավարի երկիրը։ Այշաբաթ նախագահ Բակո Սահակյանը հերթական այցով Մարտակերտի շրջանի Ալաշան տեղամասում էր։ Երկրի ղեկավարը հանդիպել է ապրիլի 2-ից 5-ը Ադրբեջանի կողմից հանձազերծված պատերազմի հետևանքով իրենց տներելքած ու այնտեղ հաստատված Թալիշցիների հետ։ Ամիջական մթնոլորտում հանդիպմանը քննարկվել են Թալիշցիների սոցիալ-կենցաղային պայմանների բարելավման ուղղված ծրագրերի ընթացքին առնչվող հարցեր։ Նախագահը համապատասխան հանձնարարականներ է տվել Շահագրգիռ մարմինների ղեկավարներին աշխատանքների պատշաճ իրականացման ուղղությամբ։ Ընթացքում ծագած բոլոր խնդիրները, լինի առօրյա թե ընդհանուր առմամբ, խնդիրներին լուծում են տալիս։ Նոր ընտանիքներ նորից ընդունել ենք, երկու ընտանիք, մեկը Ստեփանավանից 7-շնչանոց ընտանիք, ունի 5 երեխա, 6-րդը պետք է ծնվի, ստիպված
տեղավորել ենք Դրամբոն գյուղում, միջև կացարանների հարցը լուծում ստանա։ Կացարանների հարցի պայմանավորվածությունը ստեղության ընթացքի մեջ է, հիմքերի հետ կապված աշխատանքները կատարվում են, սպասում ենք միջև կացարանները տեղափոխեն և տեղադրենք և լրացուցիչ եւս կընդունեն 20 ընտանիքներ։ Պայմանները ոչինչ բավարար են, երեխաների պատրաստվածությունը գրեթե չի փոխվել, նույն շարունակում ենք նույն ոգով, նույն ոճով, ինչպես տալիս չենք մենք ուսուցանում երեխաներին, համարյա թե ոչնչով չի տարբերվում Թալիշի դպրոցից։ Պայմանները ճիշտ են, շենքը շատ նորմալ է, բայց ոչ բոլոր, ասենք, դասարանները քիչ են, չկա լաբորատորիա, գրադարանը շատ փոքր եւ այլն։ Այսինքն համեմատած Թալիշի միջնակարգ դպրոցի ճիշտ է վերանորոգված չի եղել Թալիշի դպրոցը, դասասենյակների քանակը շատ են եղել։ ԼՂՀ կառավարությունը հավանություն է տվել գալիք տարվա պետական բյուջեի նախագծին։ 2017 թվականի համախմբված բյուջեն կկազմի եկամուտների գծով 89 միլիարդ 789 միլիոն 800 հազար դրամ, ծախսերի գծով 95 միլիարդ 299 միլիոն դրամ։ Դեֆիցիտը կկազմի 5 միլիարդ 509 միլիոն դրամ։ 2017 թվականի բյուջեն պլանավորվել է հաշվի առնելով 2016 թվականի փաստացի բյուջեն, այս տարվա սեպտեմբերին կատարված փոփոխություններով հանդերձ։ Լուսինե Ավանեսյանի անդրադարձը։ Ֆինանսների նախարարի այսօր հրապարակած թվերը հուշում են, որ միջնաժամկետ ծախսային ծրագրերի թվերի համեմատությամբ կառավարությունը 5 միլիարդ դրամով ավելի մեծ հնարավորություններ է ունենալու 2017 թվականին, ինչից են գոյանալու այդ միջոցները։ Պետական բյուջեի եկամուտները հաջորդ տարին կլինեն 38 միլիարդ դրամի չափով, որը 8.5%-ով ավելի է, քան այս տարվա վերջնական ճշտված բյուջեի մուտքերն են։ Հարկային եկամուտները կազմեն 37 միլիարդ դրամ, որը 17%-ով ավելին է, քան այս տարվա ճշտված բյուջեի ցուցանիշն է։ Այլ եկամուտները կլինեն 1 միլիարդ դրամի չափով։ Միջպետական վարկ ակնկալում ենք 50 միլիարդ 737.5 միլիոն դրամի չափով։ Նշեմ, որ այսօր կառավարությունը հավանություն է տվել նաև հարկային դաշտում մի շարք արտոնությունների սահմանմանը և, ինչպես ֆինանսների նախարարը նշեց իր խոսքում, սեփական եկամուտները կանխատեսելիս կատարված փոփոխությունները հաշվի են առնվել։ 5.5 միլիարդ դրամի հասնող դեֆիցիտը, ըստ ֆինանսների նախարար Սպարտակ Թեոսյանի, համախառն ներքին արդյունքի 2.2%-ն են կազմելու։ 2017 թվականին համախառն ներքին արդյունքը կանխատեսվում է 254 միլիարդ դրամի սահմաններում։ Ֆինանսների նախարարի խոսքով գալիք տարվա բյուջեն սպասարկելու համար անհրաժեշտ է հավելյալ միջոցներ ներգրավել։ Կան վարկեր, կան փոխառություններ, 32 միլիարդ 541.9 միլիոն դրամ ներգրավել, ինչպես նաև այսօրվա դրությամբ վարկեր, որոնք որ վերադարձման ենթակա են, 27 միլիարդ 37.6 միլիոն դրամի չափով։ Ինչպես են ծախսվելու բյուջեի գումարները։ Ավելի քան 4 միլիարդ դրամ ուղղվելու է գյուղատնտեսության բնագավառին, դրանից 2 միլիարդը գյուղատնտեսական միջոցառումների համար է։ Պահպանվել է 2016 թվականի պետական բյուջեում կատարված փոփոխություններից հետո կապիտալ շինարարության նողված գումարների ծավալը՝ մոտ 11 միլիարդ դրամի սահմաններում։ Բյուջեի մոտ 23%-ը, ավելի քան 21 միլիարդ դրամ, կազմելու են սոցիալական ուղղվածության ծախսերը, մոտ 6 միլիարդ ուղղվելու է առողջապահության ոլորտին, 14.5 միլիարդ դրամ կրթության բնագավառին, 2 միլիարդ 600 միլիոն դրամ կուղղվի բնակչության սպառած էլեկտրաէներգիայի արժեքի սուբսիդավորմանը։ Նոր ծրագրերից մի քանիսի մասին 2017 թվականին սոցիալական ծրագրերի հիմնադրամը իրեն հատկացվելիք 700 միլիոն դրամից 200 միլիոն ուղղելու է առաջին և երկրորդ կարգի զինհաշմանդամների կոմունալ վճարների փոխհատուցմանը։ Սկզբնական փուլում դա լինելու է հոսանքի գազի, որովհետև հստակ է մեխանիզմը, իսկ ջրի և այլ կոմունալների առումով, բանավանիսան, գոնե 6 ամսվա ընթացքում գումար նախատեսել ենք, փորձենք այն կյանքի կոչել։ Հանրահարական աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի ներուղված նախարությունը արդեն իսկ կարգ է մշակում գազի և էլեկտրաէներգիայի ծախսի փոխհատուցման մասով։ Վարչապետ Արայիկ Հարությունյանի խոսքով սոցիալական ծրագրերի հիմնադրամի կողմից իրականացվող մեկ այլ ծրագիր, որով պետությունը ֆինանսական աջակցություն է տրամադրում գյուղերում բնակարան կառուցող երիտասարդ ընտանիքներին, ամենահաջողված ծրագրերից մեկն է և շարունակվելու է նաև գալիք տարում։ Բավականին մեծ գումար նախատեսվում է խմելու ջրի և ոռոգման համակարգերով ջրամատակարման ծառայությունների սուբսիդավորման համար,
մոտ 900 միլիոն դրամ։ Կապիտալ շինարարության ծրագրով են նախատեսում են մեծ թվով բնակավայրերում ջրամատակարարման հարց լուծել, բացի դրանից այդ գործող ընկերություններին ավելի մեծ հնարավորություններ տալ, որպեսզի ավելի կանոնակարգված աշխատանք իրականացնեն։ Քաշաթաղի շրջանում ստեղծված ընկերությունը քաշաթաղի ջրային տնտեսությունը կառավարության հատուկ ուշադրությունն է վայելելու։ Այդ ընկերության ուսերին է դրվելու շրջանում ենթակառուցվածքների կառուցման և պահպանման գործը։ Նախատեսել են բավականին գումար, որ հնարավորություն տան կոնկրետ այդ շրջանում նորմալ ծառայություններ իրականացնել նշված բնակավարներում։ Աշխատավարձի ավելացում կարող են ակնկալել քաղ ծառայողները։ Պետական կառավարման համակարգում մոտ 5 միլիարդ դրամով ֆինանսավորման ավելացումը հենց դրան է ուղղվելու։ Քաղ ծառայողների կատարած, ինչպես գիտեք, յուրաքանչյուր տարի բարձրացումներ են նախատեսած։ Իդեպ այսօր փոփոխություն կատարելով պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում ուժը կորցրած ճանաչվեց այն դրույթները, որոնցով դատավորների դասայնաշճան շնորհելու դեպքում հավելավճար է նախատեսվում, եւ այն դրույթը, որով լրացուցիչ վարձատրություն է նախատեսվում պետական գաղտնիք պարունակող փաստաթղթերին ծանոթանալու դեպքում։ Ֆինանսների փոխնախարար Գրիգորի Մարտիրոսյանի խոսքով այդ դրույթները իրականում չէին կիրառվում։ Վերադառնանք պետական բյուջեի նախագծին։ Մոտ 2.5 միլիարդ դրամ ուղղվելու է պաշտպանական խնդիրներին, որից մոտ 1 միլիարդ դրամը ուղղակի պաշտպանության նախարարությանն է հատկացվելու, եւս 1.5 միլիարդ դրամը նույն նպատակին ուղղվելու է շինարարության համար հատկացված միջոցներից։ Վարչապետ Արայիկ Հարությունյանի խոսքով 2017 թվականին կառավարության գործունեությունն ուղղված է լինելու տնտեսական աճի տեմպի պահպանմանը, այն կանխատեսվում է 8%-ի շրջանակում։ Վարչապետի գնահատմամբ դա համեստ կանխատեսում է։ Մենք հաշվարկել ենք ամենավատ սցենարով, իսկ տաստված սցենարը լինի ավելի լավ, եւ մեր մուտքերը լինելու են ավելի մեծ։ Իսկ դա կբերի արդեն դիֆիցիտի կրճատման, եթե մենք կարողանանք ավելի շատ մուտքեր հավաքենք։ Բացի նրանից, որ աճ կանխատեսվում է գյուղատնտեսության զբոսաշրջության բնակավարներում, կառավարության ղեկավարը խոսեց էներգետիկայի ոլորտում ներդրումային մեծ նախագծից և Կաշենի հանքավայրի շահագործումից ակնկալվող եկամուտներից։ Նշենք, որ բյուջե 2017-ը գործող կառավարության ներկայացրած վերջին բյուջեն է։ Ինչպես վարչապետ Արայիկ Հարությունյանը նշեց, փորձել են նախատեսել և առաջիկայում էլ կպլանավորեն այն հիմնական ծրագրերը, որոնք կային ինչպես նախագահ Բակո Սահակյանի նախընտրական ծրագրում, այնպես էլ դրա հիման վրա ված կառավարության գործնեության ծրագրում։ Լուսինե Ավանեսյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Պետական բյուջեի նախագիծը սովորաբար ուղեկցվում է փաստաթղթերի փաթեթով, որն իր մեջ ներառում է նոր տարվա ընթացքում իրագործվելիք պետական նպատակային ծրագրերը եւ այն օրենսդրական փոփոխությունները, որոնք անմիջապես արտացոլված են պետական բյուջեում։ Այդ առումով բացառություն չէ նաև բյուջե 2017-ը։ Կառավարությունը նոյեմբերի 18-ին նիստում ընդունել է ԼՂՀ 2017 թվականի գիտատեխնիկական պետական նպատակային ծրագրերը՝ ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման, հաշմանդամների սոցիալական պաշտպանության, ԼՂՀ զբաղվածության կարգավորման 2017 թվականի պետական ծրագրերը, թմրամոլության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի տարեկան ծրագիրը, փոքր ու միջին ձեռնարկատիրության աջակցության պետական ծրագիրը։ Ինչպես դրանց նախագծերը, այդպես էլ հարկային արտոնություններ, նաև սահմանափակումներ նախատեսող մի շարք օրենսդրական նախաձեռնություններ կառավարությունն առաջիկա օրերին կուղարկի խորհրդարանի հավանությանը։ Սպասվող փոփոխությունների մասին կառավարության նիստում պատմել է ֆինանսների նախարարի տեղակալ Արթուր Հարությունյանը։ Հարկային դաշտի վերաբերող առաջին փաթեթը ընդգրկում է հարկային և այլ պարտադիր վճարների գծով արտոնություններ սահմանելու մասին, լիցենզավորման մասին ԼՂՀ օրենքում լրացում կատարելու մասին և դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Արտոնությունները վերաբերում են պարտավորություններ կուտակած հարկ վճարողներին։ Ֆինանսների նախարարությունում կարծում են, որ դույժերի և տուգանքների որոշակի մասից նրանց ազատելով տնտեսվարողներին հնարավորություն կտա շարունակել բնականոն գործունեությունը և արդյունքում առել նաև պետական բյուջեի հանդեպ ունեցած հարկային պարտավորությունները։ Այդ նպատակով առաջարկվում է պարտավորություններ ունեցող հարկ վճարողների հետ պայմանագիր կնքել և ժամանակացույց սահմանել։ Ըստ որի մարումներ կատարելու դեպքում հարկ վճարողները կազատվեն 90% տուժերի և 60% տուգանքների վճարման պարտավորությունից։ Ընդ որում ժամանակացույցով հաստատված գումարների մարման ժամկետը կախված կլինի հարկ վճարողի պարտավորության գումարի մեծությունից։ Մինչև 8 միլիոն դրամ պարտավորության դեպքում ժամանակացույցը կկազմվի 8 ամսյա տևողությամբ, 8 միլիոնից մինչև 30 միլիոն պարտավորության դեպքում 12 ամսյա տևողությամբ և 30 միլիոն դրամ և ավելի պարտավորության դեպքում 18 ամսյա տևողությամբ։
Միաժամանակ, եթե հարկ վճարողի պարտավորությունների մասով արկա է օրինական ուժի մեջ մտածդատական ակտ, որը գտնվում է հարկադիր կատարման ընթացքում, ապա հարկ վճարողները կազատվեն նաև կատարողական գործողությունների կատարման ծախսերից։ Նախատեսվում է նաև 2009 թվականի հունվարի 1-ից հետո փաստացի գործնեություն չիրականացրած գույք և եկամուտներ չունեցող հարկ վճարողներին ամբողջությամբ ազատել պարտավորությունների կատարումից, հաշվի առնելով այդ պարտավորությունների գանձման անհուսալիությունը։ Հարկ վճարողների կողմից իրական հարկման բազաների ներկայացումը խրախուսելու նպատակով առաջարկվում է մինչև 2017 թվականի ապրիլի 1-ը նախորդ ժամանակաշրջանների համար ճշտված հաշվետվություններ ներկայացնելու և դրանցով առաջացող ապարքներն ամբողջությամբ, իսկ ուժերի 10%-ը մարելու դեպքում ազատել ճշտված հաշվետվությունների ներկայացման արդյունքում հաշվարկող տուգանքներից և տուժերի 90%-ից։ Հաջորդ հորինզրական փաթեթն ընդգրկում է եկամտահարկի մասին, հարկերի մասին, հաստատագրված վճարների մասին և արտոնագրային վճարների մասին օրենքները։ Առաջարկվող փոփոխություններն ու լրացումները ըստ ֆինանսների փոխնախարարի թույլ կտան փոքր ձեռնարկատիրության համար սահմանել հարկման առավել պարզ մեխանիզմներ, ինչի մասին է խոսքը։ Մասնավորապես հարկերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկվում է օրենսդրությամբ արգելված գործունեություն հայտնաբերելու դեպքում սահմանել նվազագույն տուգանք 3 միլիոն դրամի չափով։ Եկամտային հարկի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկվում է նոր աշխատողի համար սահմանված ժամկետում գրանցման հայտ չներկայացնել ևս դիտել որպես վարձու աշխատողի չձևակերպում, գրանցման հայտի հարկային մարմին ներկայացման ժամկետ սահմանելու միջև տվյալ աշխատողի կողմից աշխատանքը փաստացի սկսելու օրվա նախորդող օրվա ավարտը։ Եկամտահարկի մասին օրենքում կատարվող փոփոխությունները վերաբերում են հիփոթեկային վարկի շրջանակում եկամտային հարկի վերադարձի գործընթացին։ Առաջարկվում են որոշակի սահմանափակումներ, որոնք պետք է բացառեն սողանքներն ու չարաշահումները։ Օրինակ, օրենքի ուժի մեջ մտնելուց հետո վարձու աշխատողները եկամտահարկի վերադարձ կարող են ակնկալել, եթե գործատուն կատարել է իր պարտավորությունները, ինչպես եկամտահարկի, այնպես էլ պարտադիր սոցիալական ապահովության վճարների գծով։ Առաջարկվում է սահմանել նաև վերադարձվող գումարի առավելագույն շեմ։ Վարձու աշխատողների համար երամսյակի ընթացքում առավելագույնը 700 000 դրամի չափով, անաձեռնարկատերի համար տարեկան 2 800 000 դրամի չափով։ Վարկառուին և համավարկառուին վերադարձ իրականացնել միայն մեկ բնակարանի ձեռքբերմանը կամ մեկ անհատական բնակելի տան կառուցման ուղղված հիփոթեկային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների դիմաց։ Մեկ այլ փոփոխությամբ պետությունը փորձում է պետական աջակցությունից օգտվողների շրջանակը նեղացնել, ի հաշիվ նրանց, ում համար բնակարանը անհրաժեշտություն չէ, այլ ընդհանրապես պետական աջակցությունն օգտագործելու հնարավորություն։ Եկամտային հարկի վերադարձ չիրականացնել, եթե բնակարանի ձեռքբերումից կամ բնակելի տան ավարտական ակտը և վկայական ստանալու ամսատվից սկսած յուրաքանչյուր օրացութային տարում վարկարուն առնվազն 183 օր փաստացի չի բնակվում տվյալ բնակարանում, կաման հանձնել է վարձակալության կամ անհատույց օգտագործման, բացառությամբ մերձավոր ազգակցական կապի մեջ գտնվող անձանց տրամադրման դեպքերի։ Հաստատագրված վճարների մասին և արտոնագրային վճարների մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքներում ապրիլյան ռազմական գործողություններով պայմանավորված սահմանված արտոնությունները, որոնց ժամկետը լրանում է այս տարվա դեկտեմբերին, կառավարությունն առաջարկում է երկարաձգել մինչև 2017 թվականի վերջը։ Լուսինե Ավանեսյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժա Մարտիրոսյան, օր Կիրակի։ Այշապատ եւս իրադրությունն առաջնագծում առանձնապես չէր տարբերվում նախորդից։ Պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների համաձայն նոյեմբերի 14-ից 19-ին ժամանակահատվածում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 410 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափ իրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակել ավելի քան 6640 կրակոց։ Շաբաթվա ընթացքում բացի իրաձգային զինատեսակներից նոյեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը և նոյեմբերի 14-ի լույս 15-ի գիշերը հակառակորդը կիրառել է նաև ականանետ և ձեռքի հակատանկային նռնականետ, իսկ նոյեմբերի 17-ի լույս 18-ի գիշերը հաստոցավոր ավտոմատ նռնականետ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հանդիպում է ունեցել Ռոսիա Սևոնիա միջազգային լրատվական գործակալության գլխավոր տնօրեն Դիմիտրի Կիսելյովի հետ և բացառիկ հարցազրույց է տվել Սպուտնիկ Արմենիայի համար։ Հարցազրույցը սկսվել է շաբաթվա կարևոր նորությունից. Հայաստան ու Ռուսաստանը զորքերի միավորված խմբավորում կստեղծեն, թե կոնկրետ այդ խմբավորումն իրենից ինչ է ներկայացնելու դժվար է ասել։ Համենայն դեպս քայլն ուղղված է երկու երկրների պաշտպանունակության բարձրացման ու սահմանների անվտանգության ապահովմանը։ Դա շաբաթվա ընթացքում հասկացնել են տվել հայ և ռուս փորձագետները, իսկ Կիսելյովի համապատասխան հարցադրումներին ի պատասխան ահա թե ինչ է ասել Հայաստանի Հանրապետության նախագահը։
Este băiți toți nu. Եթե ավելի ստույգ ասենք, ապա դա նորություն չէ, այլ արդեն վաղուց գոյություն ունեցող դաշնակցային հարաբերությունների շարունակություն։ Զորքերի միավորված խմբավորումը ստեղծվել է դեռևս 1990-ականների սկզբին։ Գոյություն ունի հրամանատարություն, կան ուժեր եւ միջոցներ։ Մենք իհարկե մանրամասն կուսումնասիրենք այն նորությունները, որոնք Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրով կներառվեն համաձայնագրերում։ Տնտեսական հարաբերություններ միշտ եղել են, բայց չի եղել ընդհանուր տնտեսական տարածք։ Մենք ունեցել ենք ընդհանուր խմբավորում, եղել է այդ խմբավորման հրամանատար, բայց սա զարգացում է, դրական զարգացում, որովհետեւ պարբերաբար համալրվում է նաեւ մեր ռազմական տեխնիկական ռազմաքաղաքական համագործակցությունը, այսինքն սա լավ նորություն է, եւ մենք աշխատելու ենք այնքան ժամանակ, մինչեւ այդ միավորված խմբավորումը դառնա այնպիսին, ինչպիսին մենք ենք ուզում։ ԼՂՀ պաշտպանության բանակի հետ ռազմական փոխգործակցություն իրականացնող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը անդրադարձել է նաեւ տարածաշրջանում սպառազինության մրցավազքին։ Ադրբեջանցի չկայացած ռետորների ու նրանց լսարանի ահուսարսափ Իսկանդերների հարցն էլ արձարծվեց։ Իսկանդերը հակաթույնը Սեր Սարգսյանն է ասել։ Այս դեպքում Իսկանդերը հակաթույն է։ Իհարկե, սպառազինությունների մրցավազքը լավ իրավիճակ չէ եւ մենք չենք ցանկանում գնալ այդ քայլին։ Իսկ ինչ անել, եթե ամեն օր քեզ սպառնում են պատերազմով, ֆիզիկական բնաջնջմամբ։ Դու պետք է համապատասխան քայլեր ձեռնարկես։ Իսկանդերը զսպման գործիք է։ Բացի այդ, մենք Ռուսաստանի հետ ունենք տարածաշրջանում ուժերի հավասարակշռությունը պահպանելու մասին պայմանագիր։ Եվ իհարկե Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության թեման էր հարցազրույցի առանցքում Ռուսաստանի խաղաղապահ դերը ապրիլյան ռազմական գործողությունների պայմաններում հարցի շուրջ խոսելիս Սերժ Սարգսյանն ընդգծել է Ռուսաստանի հավասարակշռված քաղաքականությունը, հակառակ դեպքում դա կարող էր հանգեցնել ավելի լայնացավալ գործողությունների։ Անդրադարձ է եղել նաև Հայաստանի Հանրապետության նախագահի Ադրբեջանի գործընկերոջ հետ հանդիպմանը։ Հայկական կողմը կողմ է հանդիպումներին, եթե դրանք իրոք օգուտ բերեն։ Եթե չկա առաջխաղացում եւ պայմանավորվածությունները չեն կատարվում, ապա էլ ինչ օգուտ այդ հանդիպումներից։ Վերջիվերջո ապրիլյան իրադարձություններից հետո Վիեննան, ապա Սանկտ Պետերբուրգը որևէ առաջընթաց հակամարտության կարգավորման գործում չեն տվել Ադրբեջանի պատճառով։ Եվս մեկ ուշագրավ դիտարկում, եթե ոչ ամենաուշագրավը։ Ռոսիա Սևոնիա միջազգային լրատվական գործակալության գլխավոր տնօրեն Դմիտրի Կիսելովին տված հարցազրույցում Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ հանդես է գալիս Երևանի և Բաքվի միջև թեժ գծի ստեղծման օգտին, Լեռնային Ղարաբաղում շփման գծում տեղի ունեցող իրադարձություններին օպերատիվ արձագանքելու համար։ Եթե մենք արագ արձագանքենք իրադարձություններին, ենթադրենք շփման գծում ինչ-որ մեկը կրակում է, մեր տվյալներով ադրբեջանցիներն են կրակում։ Ես վերցնում եմ լսափողը, զանգահարում եմ Ադրբեջանի նախագահին եւ ասում՝ «Կրակում են»։ Եվ նա իրականությունը ստուգում է։ Ես դեմ չէի լինի, ես պատրաստ կլինեի վերահսկողություն սահմանելու եւ հստակ ասելու՝ «Մերոնք կրակում են, թե ոչ»։ Իհարկե, ակնկալելով նման վերաբերմունք ադրբեջանական ղեկավարության կողմից։ Այսօրին մեր հանդեպ ամենևին ոչ բայրացկամ երկրում անցկացվեց խոշորամասշտաբ զորավարժություն, որին ադրբեջանական կողմի պնդմամբ ներգրաված էր 60,000 զինծառայող։ Հիշեցնեմ, որ անցյալ տարի էլ Ադրբեջանում ավելի մեծ զորավարժություն է անցկացվել 65,000 զորքով և գրեթե նույն զինատեսակներով զորքերի ներգրավվածությամբ։ Ռազմական փորձագետների կարծիքով զորավարժության նպատակն առաջին հերթին եղել է զորքերի կառավարման ներդաշնակման կատարելագործումը, քանի որ ապրիլյան դեպքերից հետո Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը հասկացավ, որ ռազմական պլանում իր ամենախոշոր թերությունը եղավ զորքերի ոչ արդյունավետ կառավարումը և միմյանց հետ վատ համագործակցությունը։ Քանակը փաստորեն ամենևին որակ չէ։ Ադրբեջանում մեկշաբաթյա լայնածավալ զորավարժություններն ու Ալիևի ռազմատենչ հայտարարություններն ուղղված էին Հայաստանի անկախության միջոցառումներից հետո ազերի հասարակության մարտական ոգին բարձրացնելուն։ Չնայած իշխանության քայլերին, քաղաքագետ Հրանտ Մելիք Շանազարյանի դիտարկմամբ, Ալիևին դեռևս չի հաջողվում փոխել հասարակության բացասական տրամադրությունը։ Քաղաքագետն անդրադարձել է նաև բանակցություններին ու նշել, որ ապրիլյան մարտական գործողություններից հետո հայկական կողմի դիրքորոշումը խստացել է։ Այսինքն նա հասկանում է, որ բանակցային գործընթացում բավական փոցելի է դարձել Ադրբեջանի դիրքերը և փորձում է ինչ-որ մի կերպ իրավիճակ փոխել։ Եթե դրա անհրաժեշտ կլինի սրել իրավիճակը սահմանում, ապա նրան գնում են այդ ճանապարհով։ Պատերազմից հետո Հայաստանը որոշ չափով խստացրեց իր դիրքորոշումը բանակցային գործընթացում։ Հայկական կողմը, ինչպես հայտնի է, նախապայմաններ է առաջ քաշել այդ բանակցությունները շարունակելու համար։
Այժմ առանձնացնենք օրդրատվականից Լարազան գյուղից այն իրադարձություններ, որոնք ինձ նշանակությամբ ոչ պակաս կարևոր էին յուրաքանչյուրիս համար։ Մեկնարկել են Գանձասարի 777 համյակի նվիրված միջոցառումները, նշել ենք ուսանողության միջազգային օրը, աննկատ չի մնացել անգամ Արիստոտելի 2400 համյակը։ Եղել են նաև պաշտոնական հանդիպումներ։ Նախագահ Բակո Սահակյանն ընդունել է Մայրություն հասարակական կազմակերպության մի խումբ անդամների կառույցի ղեկավար Հասպիկ Միքայելյանի գլխավորությամբ։ Հանդիպման արծարծվել են կազմակերպության գործունեությանը և հասարակական հատվածի զարգացմանը վերաբերող հարցեր։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակազմին է ներկայացրել ծառայության նորանշանակ տնօրեն Կոմիտաս Կարապետյանին։ Արթուր Հարությունյանը, ով արդեն ծառայության է անցել պաշտպանության բանակում, խոստովանել է, որ փրկարար ծառայությունում աշխատելու տարիները ամենահիշարժանն էին։ Նորանշանակ տնօրենը, ով մինչ այդ զբաղեցնում էր կառավարության առընթեր շրջակա միջավայր և բնական ռեսուրսների վարչության պետի պաշտոնը, շնորհակալությունը հայտնել վստահության համար։ Եվ կոլեկտիվի անունից վստահեցնել, որ մենք ամեն ինչ կանենք այս վստահությունը արդարացնելու համար և օգտվելու առթից։ Ուզում եմ շնորհավորել իմ ընկերոջը այս ծանր և բնավոր աշխատանքի համար։ Շնորհակալություն։ Գալիք տարի հուլիսի 23-ին կնշեն Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու ոցման 777 համյակը։ Հիշարժան այդ տարեդարձին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմում պատրաստվում են նախորոք։ Գանձասարի բարձունքում կազմակերպված ծառատունկը տոնին նվիրված առաջին միջոցառումներից մեկն էր։ Պապու թոր, ավակու կրտսեր, համատեղ մոտ 9 տասնյակ պտղատու ծառ են տնկել Գանձասարի եկեղեցու հարևանությամբ։ Ծառատունկին նաև Հայաստանի Հանրապետությունի ժամանած ուխտավորներն են մասնակցել։ Ծառատեսակները շատ էին և ուրախ եմ, որ մեծ ոգևորություն նկատեցի, կարծես թե ինձ բաժին չէր հասնում, ես վերջապես կարողացա ծառ տնկել, արարել, նաև ևս մասնակցություն ունենալ այդ արարմանը, տնկեցի սալորենի, սև սալորենի։ Ծառատունկը Գանձասարի Հովհաննես Մկրտիչ վանքի ոսման 777 համյակին ընդառաջ առաջին միջոցառումներից մեկն էր Արցախի թեմի փոխարաշնոր մեկնարկն առավել քան խորհրդանշական է համարել, վանքի պես այսօր տնկված ծառերն էլ սերուններին են մնալու։ Ընդառաջ այդ պատմական միջոցառման մենք կատարել ենք այս ծառատունկը և տարբեր ուրեմն միջոցառումների մի ընդհանուր փաթեթ է պատրաստել և ավասիկ մենք այդ հոբելյանական միջոցառումը ազդարարեցինք այսպիսի հրաշալի ծառատունկով։ Ծառատունկը այն խորհուրդ ունի, որ մենք դրանով շենացնում ենք մեր երկիրը, ծառ ենք տնկում, տուն ենք կառուցում, կնշանակի, որ մենք հույսով և հավատով լեցուն ապրել և ապրելու ենք Արցախ աշխարհում։ Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցում կատարվել է Քրիստափոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանի անձնակազմի մկրտության արարողություն։ Վարժարանի սաներից բացի մկրտվելու ցանկություն են հայտնել սպաներ և քաղաքացիական աշխատողներ, ոմանք նաև ընտանիքի հետ են մկրտվել։ Նախաձեռնությունը նպատակ ունի մկրտության սրբազան արարողությամբ Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանի չմկրտված սաներին անդամագրել մայր եկեղեցուն, ամրագրել նրանց հոգիների և գիտակցության մեջ ազգային եկեղեցական հոգևոր արժեքները։ Մկրտության նախապատրաստման աշխատանքների ժամանակ ուշադրություն է դարձվել եղբայրասիրության, ներողամտության և միասնականության քարոզմանը։ Նպատակը, որպեսզի ռազմամարզական վարժարանի սաները ճանաչեն նաև քրիստոնեական արժեքները, սպառազինվեն նաև քրիստոնեական արժեքներով, սա իրենց ցանկությամբ է եղել, իրենք վաղուց են ցանկացել մկրտվեն, կնքվեն և դառնան լիարժեք հայ քրիստոնյա։ Մկրտվողների շարքում ոչ միայն վարժարանի սաներն էին, այլև սպայական անձնակազմը և վարժարանի քաղաքացիական աշխատողները, թվով 71 հոգի նախապատրաստական աշխատանքներից հետո Սուրբ Ավազանին են մոտեցել քրիստոնեական կարևորագույն ու առաջին խորհրդի մասնակցելու պատրաստակամությամբ։ Այսօր իմ համար շատ մեծ նշանակություն ունի, քանի որ ես շատ էի ցանկանում, որպեսզի մկրտվեի։ Ինձ վաղ վերցել եմ կնքահոր պարտականությունը, կանգնել եմ իմ ընկերոջ որպես կնքահայր։ Կնքահոր պարտականությունները ճիշտ է այնքան էլ դյուրին չեն, սակայն պետք է կարողանանք մեր ամեն մի ներդրումով, մեր խոսքերով փորձենք մեր ընկերոջը դնել ճիշտ ուղու վրա, սովորեցնենք ապրել հոգևոր կյանքում և կյանքում ինչ-որ դժվարությունների եթե հանդիպի, օգնենք, որպեսզի կարողանա հաղթարել այդ դժվարությունները։ Քրիստոնեական առաքինություններից մեկի ողորմության արտահայտությունն է բարեգործությունը Մարտունու մշակույթի տանը կազմակերպված տոնական միջոցառումը նվիրված է ռուսային ապրանքներ։ Ճիշտ ասած, մենք սխրագործություն չենք կատարել, սխրագործությունը կատարել է մեր բազմազավակ ընտանիքները, որոնք ցնել
դաստիարակում են 6 եւ ավելի երեխաներ, միջով 10-12 երեխաներ կան այդ ընտանիքներում։ Այդ ընտանիքները, այդ երեխաները նաեւ մերն են, որտեղ վաղը մյուսօրը դրանք է մեր Արցախի տերերը, դրանք պիտի պաշտպանեն մեր հողը, մեր հայրենիքը, ուրեմն մենք միասին պիտի մեծացնենք մեր երեխաներին։ Արցախի բարգավաճման գործում նման ձեռնարկները կարևորել է գործադիրի ղեկավարը։ Չի բացառվում մեր այս խոսքը, վարակը տարածվի եւ ինչ որ մի օրեն այսօրը հիշվի որպես մեր երկրում բազմազավակության խթանման օր։ Արայիկ Հարությունյանը վարչապետի հուշամեդալը հանձնել Կարեն Ղազարյանին։ Շատ շնորհակալություն, որ այս ձեւի ջերմ ընդունեցիք մեզի։ Մենք էլ իշխան հնարավորություն ունենք, կոգնենք ինչ որ կարանք, Աստվածը ամենակարևորը կռիվ չլինի, մեր ուզածը այդ անդրին։ Եթե Աստված չլինի ինչ որ մի բան, կգտնենք, մենք միշտ ձեր հետ ենք։ Ապրիլյան ռազմագործողությունից հետո Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը խորհրդակցելով Արցախի գործընկեր կառույցի հետ սկսել է սահմանամերձ գյուղերի բնակիչներին աջակցելու ծրագիր։ Ծրագրով նախատեսված է մարել սահմանապահ համայնքների հողի հարկի, գույքահարկի և տեղական վճարների գումարները։ Ծառայության պետի կոչին յուրախություն ես բոլորից, մեր ծառայության բոլոր մոտ 600 աշխատողները տվեցին իրենց համաձայնությունը, իրենց աշխատավարձից յուրաքանչյուր ամիս 1% պահել և ուղղորդել վերանշված ծրագրերի ֆինանսավորմանը։ Արդյունքում մենք արդեն 2016 թվականի օգոստոսին առաջին ծրագիրը իրականացրեցինք Մարտակերտի Մատաղից գյուղում և մոտ 1 միլիոն դրամի կարգի փոխհատուցեցինք գյուղի բնակիչների հետ ամբողջ պարտքերը վճարեցինք։ Սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատակիցների հանգանակության շնորհիվ այս անգամ փոխհատուցվել են Մարտակերտի շրջանի եւս 4 համայնքների հարկային պարտավորությունները։ Խորհրդակցությունից հետո ծրագրումներ արվել են Հադրութի շրջանի 3 գյուղ։ Առայսօր հարկերի մարման ուղվել է 3 800 000 դրամ գումար, ֆինանսական հատկացումները կշարունակվեն մինչև տարեվերջ։ Վերահսկողության ուժեղացում առանց անմիջական շփումների ֆինանսների նախարարությունում անցկացվել է վերապատրաստման դասընթաց կամերալ ուսումնասիրությունների վերաբերյալ։ Թեման ֆինանսների փոխնախարարը արդիական է համարում, նրա խոսքով դա թույլ կտա վերահսկողության ավելի լայն ծավալ իրականացնել և ուղղակի ստուգումներն էլ դարձնել առավել նպատակային ու հասցեական։ Սա չափազանց կարևոր գործիքակազմ է մեր համար, քանի որ մենք այս վերջի տարիներին փորձել ենք շեշտը դնել ոչ թե ստուգումների վրա, այլ կակենտրոնանալ ավելի շատ կամերալ ուսումնասիրությունների և վերլուծությունների իրականացման վրա, որը հնարավորություն է տալիս մեզ բացահայտել տնտեսության առավել ռիսկային ոլորտները և հսկողությունը իրականացնել ավելի թիրախային, ավելի արդյունավետ։ Նոյեմբերի 17-ին նշել են ուսանողների միջազգային օրը։ Հանդիպումներ, միջոցառումներ, շնորհավորանքներ ու օրվա հրամայականներ բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Արցախում ուսանողական ամենամեծ կոլեկտիվն ունի Մայր Բուհը, այնպես որ ուսանողների միջազգային օրվա տոնական տրամադրության մի մեծ բաժինն է Արցախի պետական համալսարանում է կուտակվել։ Ես ուզում եմ, որ մենք այսօր իհարկե ուրախանանք մեր ամբողջ կարողություններով, փորձենք նաև ցույց տալ մեր շնորհքը, բայց չմոռանանք, որ մեր երկրում ուսանողությունը, դա մեր երիտասարդության առաջին գիծն է։ Եվ եթե ուրիշ երկրներում այս խոսքը, այս բառը կարող է նաև փոխաբերական իմաստով ընկալվել, ապա Արցախում դա իսկական իմաստ ունի։ Ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Շուշիի մասնաճյուղում պարգևատրություն էր։ Ապրիլյան պատերազմի ընթացքում երիտասարդերուն ապացուցեց, որ միասնության գաղափարից այն կողմ արժեքներ չի ճանաչում և հայրենիքի պաշտպանության սուրբ գործի մասնակցել են գրեթե բոլորը։ Պարգևատրվել են այն ուսանողները, որոնք քառորդյա պատերազմում ցուցաբերել են իրենց ակտիվ մասնակցությունը և անգամ արժանացել են կոչումների տարբեր ձևի պարգևների։ Պարգևատրվեցին նաև սպորտային մրցույթներում առաջնություն գրավելու կապակցությամբ։ Շաբաթվա վերջում Գանձասարում իր աշխատանքներն է շարունակել Արիստոտելի ժառանգությունը հայոց մշակույթի համատեքստում կամ Արիստոտելյան ընթերցումներ խորագրով գիտաժողովը, այն մեկնարկել է Երևանում, Արցախյան փուլը, որտեղի է ունենում վարչապետ Արայիկ Հարությունյանի հովանու ներքո, նվիրվել է ԼՂՀ անկախության հռչակման 25-րդ տարեդարձին։ Խորհրդանշական է այն առումով, որ այս միջոցառումը իրականացվում է Արցախի Հանրապետության հռչակման 25-ամյակի միջոցառումների շրջանակներում և համընկնում է այս գիտամշակութային կենտրոնի հիմնադրման 1-ամյակի հետ։ Գիտամշակութային կենտրոնը
ակտիվ սկսել է գործել այս տարվա համարվա կեսերից եւ հասցրել է հաջողություններ գրանցել, մասնավորապես ունենալով մեծաթիվ տեղացի եւ օտարերկրյա այցելուներ, կոնկրետ թիվը կարող եմ իրազեկել ձեզ, 11,500-ից ավել։ Սա պետք է ասեմ, որ մեզ համար խիստ անակնկալ է, մենք Արցախում ունենք նաեւ մատնը դրան, եւ որքան հասկացանք, մեկ տարին է շուտով լրանալու, եւ սա հայ հոգեւոր մշակույթի ոչ միայն զարգանք է նշանակում, այլեւ այն շարունակականությունը, եւ հուսամ, որ Արիստոտելը, Արիստոտելյան ընթերցումները այստեղ ունենան շատ մեծ արձագանք։ Տեղեկատվական պատերազմի հնարքներին տիրապետելու իմաստով Արիստոտելը մեզ կարող է անգնահատելի ծառայություններ մատուցել, որովհետև նա է ըստեյության կանոնակարգել, ըստեյության հայտնագործել, թե դրամաբանությունը կենդանի լեզվի հյուսվածքից դուրս բերելով դրամաբանության օրենքները, և թե գրել է հիմնարար գործեր հռետորության մասին։ Շաբաթվա ամփոփիչ թողարկմամբ օր կիրակի ծրագիրն ավարտվեց։ Շնորհակալություն, որ դիտում էիք, բարի գիշեր։